Մանուկներ։ Ողջույն, դուք դիտում եք Մանուկների մոլորակը։ Բայց ինչու դեմքի տալ արտահայտությամբ։ Ջղայնացած են։ Լավ էլի, արի անցնենք առաջ։ Դե չի լինի այսպես ջղայնացած, հաղորդում վարենք։ Ասա իմանանք ինչ է պատել, համ ես հանգիստ կլինեմ, մեզ դիտողներն էլ։ Ձեր դասարանում աղջիկները շատ են։ Դե համարյա հավասար են։ Չնայած ինչու եմ հարցնում, այն, որ աղջիկները կարողանում են տղաներին հունից հանել, քանակը այստեղ հեչ կապ չունի։ Ձեր դասարանի աղջիկներն էլ են ձեզ սպարկացնում, ես էլ գիտեմ միայն մերոնք են։ Չէ հա, միայն ձերոնք, դու մեր դասարան չես եկել։ Ինչ են անում, որ… Դե սկսենք նրանից, որ շատ թիթիզ են, ամեն դասամիջոցին գնում են հայելու մոտ և իրենց մազերն են ուղում, չեմ հասկանում, ինչ կարող է պատահել նրանց մազերի հետ 1:45 րոպեի ընթացքում, երբ մայրենի դաս է և մարդիկ հանգիստ նստած դաս են անում։ Դու իրենց գրչատու փերը տեսել ես, պետք է սիրուն լինի, պետք է փայլուն լինի, պետք է վարդագույն լինի, թե ինչ կա այդ վարդագույնի մեջ չեմ հասկանում։ Բախաբար բզիկությունը, ինչ անենք, չանենք, մի րոպե հետո դասակին խաբար են տալիս։ Գնում բողոքում են, թե մենք ենք շատ վազվզում, բայց իրենք մեզանից շատ են դասարանով մեկ վազվզում։ Մաթեմատիկների ժամանակ խնդրենք, մի բանով հուշեն, չեն հուշում, չեմ հասկանում, ուրախանում են, որ ցածր գնահատական ենք ստանում։ Բա որ գնում, ուսուս չեն խնդրելու, որ երկու ընկերուհիներով իրար կողքն նստեն, չեմ հասկանում, ինչ իմաստ ունի իրար կողքն նստել, եթե չեք հասցնելու քչփչալ։ Չեմ հասկանում, ինչ կա գրատախտակ մաքրելու մեջ, որ կռվում եք մինչև ջնջոցը 2.5 անեք։ Հայելի մի կռվեք, ամեն օր թող մեկը մաքրի, եթե շատ եք ուզում կավճոտվել։ Այդ։ Սա մեր վերջին հնարավորությունն էր, եղբայր, այսօրվանից ոչ տնայինի տեղ կասեն, ոչ էլ թեմատիկների ժամանակ կհուշեն։ Ոչինչ, սա լավ հնարավորություն էր իրենց կողքից տեսնելու։ Չտեսություն։ Մինչ հանդիպում։